Վերջերս ես Կոնգոյում էի, ես այնտեղ շատ եմ եղել, ու այս անգամ մի մեծ քաղաքում էի ու ինձ ասեցին, ահա այնտեղ մի բանդ կա, մի մեծ բանդ, դու երբ նմանա չես տեսել, դա սատանայի որջ է, մի խոսքով ինձ ասեցին գնալ այնտեղ, ես գնացի, բենի այնինչ ես տեսա, 60-ից 70 մարդիկ մահապատժի ենթարկված, երկաթե շղթաներով կապված, գիտես, ոչ թե պարանով, այլ երկաթե շղթաներով, ու երբ ես մտա, նրանք երգում էին, սա այն օրն է, որ Տերն ստեղծեց, ու խփում էին այդ երկաթներով սեղանին, ես ցնցված էի, Հանկարծ Սուրբ Հոգին ասաց ինձ. Ասա նրան երգողների առաջնորդին, որ խփելով այդ երկաթներով բարձր զրնգացնում է ու ռիթմ է տալիս մյուսներին, ասա նրան, որ ինքը կարցակվի բանդից ու կքարուզի ավետարանը. Ես ասեցի, Տեր, դու համոզված ես? Նա ասաց, ավելի քան համոզված եմ, ասա նրան. Ես կանչեցի թարգմանչին, գնացի նրա մոտ եւ հարցրի, ինչ է քո անունը? Ռիչարդ, նա ասաց. Ես ասացի, Ռիչարդ, ես տիրոջից խոսք ունեմ քեզ փոխանցելու, դու ազատ կարցակվես ու կքարոզես ավետարանը, նրա բերանը ուղակի բաց մնաց, հետո ասաց, դուք տեսնում եք բանտի պատի մյուս կողմում այն բարձր ծառը, ամիսը մեկ անգամ դահճապետը գալիս է եւ պարանը գցում այդ ծառի ճյուղերից, ու մենք շարքով կանգնում ենք, եւ ամեն անգամ առաջին կանգնածը կախվում է, դա է այստեղի կանոնը, ու ասաց, ես այս առաջին գծում կանգնել եմ 4 անգամ, Եվ ամեն անգամ, երբ դահճապետը բարձրացնում էր պարանը ինձ խեղդելու, հանկարծ կեսից ասում էր, «Օ, ես հոգնեցի, մյուս ամիս կգամ»։ Ու նորից շարունակեց, «Դուք համոզված եք, որ ես ազատ կարցակվեմ»։ Ես ասացի, «Դա ես չեմ ասում, դա Տերն է ասում»։ Ես թողեցի այդ վայրը աղոթքով, ու Տերն ինձ ասաց, «Գնա և տես Բերթակալին»։ Ես գնացի Բերթակալի մոտ, նա այնտեղ չէր, սակայն նրա կինն էր այնտեղ։ Ես ասացի, «Մադամ, այս մարդը նրա անունը Ռիչարդ է, նա պիտի բաց թողնուի, որովհետև նա պիտի քարոզի ավետարանը»։ Նա ասաց, «Եթե դուք որոշակի գումար հատկացնենք, մենք կմտածենք այդ մասին»։ Ես ասացի, «Օ, ես միսիոներ եմ, ես փող չունեմ»։ Իմ հանդիպումն այդ կնոջ հետ ապարդյուն անցավ, ու ես հեռացա մտածելով, որ հաջորդ ամսվա դահճապետի գալստին Ռիչարդը շարքում առաջինը կլինի։ Ես գնացի, տարիներն անցան, ու մի օր լսեցի, որ Ռիչարդը ազատ էր արձակվել։ Կար ժամանականց ես դարձյալ վերադարձա այդ կողմերը, տիրոջ խոսքը տարածելու։ Մոտավորապես 50,000 մարդու, երբ ինձ հրավիրող եղբայրն ասաց, «Ռենարդ, ես անակնկալ ունեմ քեզ համար, երբ իջնես բեմից»։ Երբ ես իջա, մի մարդ, որ ուղակի վազում էր իմ ուղությամբ, կոկիկ հագնված, աստվածաշունչը թևի տակ դրած, դա Ռիչարդն էր։ Նա սովորել էր 4-ամյա աստվածաշնչյան դպրոցում։ Երբ նա մոտեցավ ինձ, ընկավ ոտքերիս առաջ ու պինդ բռնեց ծնկներս, ես բարձրացրի նրան, մենք գրկախառնվեցինք ու սկսեցինք արտասվել. Ինչքան հավատարիմ, ինչքան փառավոր ու ինչքան հիանալի է Հիսուսը։